Ադրբեջանում կորոնավիրուսի համավարակի տարածման երկայի ժամանակահատվածումը պահինվածների թիվը գերազանցում է վարակվածների թվին։ Այս մասին CBS-ի Ռուսալիկին տված հարցազրույցում ասել է տարածքային բժշկական ստորաբաժանումների կառավարման վարչության գիտական խմբի ղեկավար Աքիվ Գուրբանովը։ Նա ընդգծել է, որ հիվանդության դինամիկայի նվազումը հիմք է տալիս ասելով, որ մենք անցել ենք համավարակի գագաթնակետը։ Վարակվածների թվի նվազումը և առողջացածների թվի ավելացումը կապված է համավարակի ընթացքի կանոնակարգով։ Գագաթնակետին հասնելուց հետո վարակվածների թիվը սկսում է նվազել, իսկ ապակինվածների թիվը ավելանում է։